32 մեղադրյալ մեկ գործում, քնչական կոմիտեն մի քանի ամիս է ուսումնասիրում է Սյունիքում, վարչապետի այցի ժամանակ տեղի ունեցած խուլիգանության միջադեպը։ 2021-ի ապրիլի 21-ին Նիկոլ Փաշինյանի Սյունիքի մարզայցը ընդհատվեց Ագարակում և Մեղրիում։ Քննությամբ պարզվել է, որ Մեղրիի նախկին համայնքապետ Մխիթար Զաքարյանը և նրա տեղակալ Արմեն Սամվելյանը խուլիգանություն են կազմակերպել։ Խուլիգանության մասնակիցները, որոնք եղել են մի քանի տասնյակ, և բոլորը փոխկապակցված են եղել Մխիթար Զաքարյանի հետ, սկսել են խուլիգանական գործողությունները, որի ընթացքում հնչեցնելով սեռական բնույթի հայհոյանքներ, խաթարել են հասարակական կարգը, ինչպես նաև չեն ենթարկվել ոստիկանության, այսինքն հասարակական կարգի պահպանություն իրականացնող աշխատակիցների օրինական պահանջներին։ Քննիչի խոսքով խուլիգանության բուն նպատակը Նիկոլ Փաշինյանի այցը խոչընդոտելն էր։ Քննության ընթացքում պարզվել է, որ խուլիգանության մասնակից անձանց բացառապես ճնշող մեծամասնությունը հանդիսացել են Մխիթար Զաքարյանի մտերիմ անձինք, որոնք եղել են կամ ընկերներ, կամ մտերիմ անձինք, որոնք պատկերված են այս հատվածում, ֆինանսական կախվածության մեջ գտնվող անձինք են եղել, որոնք որ առնչվել են նրա բիզնեսների հետ, նշված անձինք են ըստ հերթականությամբ, եղել են հարազատներ և մտերիմներ, ինչպես նաև ծառայողական կախվածության մեջ գտնվող անձինք։ Ըստ քնչական կոմիտեի տեղաշարժը խոչընդոտելուց բացի, խուլիգանության մասնակիցները հայհոյել են նաև այն քաղաքացիներին, որոնք մոտեցել և զրուցել են վարչապետի հետ։ Որոշ ժամանակ անց հայհոյանքներին ավելացել են ֆիզիկական ճնշումները։ Խուլիգանության կատարման ընթացքում նաև ընդհարումներ են եղել, այսինքն քաշքշոցներ են եղել ոստիկանության աշխատակիցների և խուլիգանություն կատարող անձանց միջև, որոնք վերածվել են մեծածավալ քաշքշոցների։ Կատարված քաշքշոցների ընթացքում խուլիգանություն կատարող անձանցից ոմանք հարվածներ են հասցրել նաև պետական պահպանության ծառայության աշխատակիցներին, ինչպես նաև ոստիկանության աշխատակիցներին։ Ագարակից հետո նույն պատկերը եղել է նաև Մեղրիում։ Նույն անձինք կրկին խախտել են հասարակական կարգը, կանգնեցրել ավտոշարասյունը, բարձրացել պետական պահպանության ծառայության աշխատակիցների մեքենայի վրա, մանրամասնում է Գագիկ Արաքելյանը։ Ձերբերված տվյալներով պարզվել է, որ բուն խուլիգանական գործողությունների կատարման ընթացքում Զաքարյանը իր ալիբին ապահովելու նպատակով չի մասնակցել գործողություններին, այլ գործող ձեռքբերված տվյալները վկայում են այն մասին, որ բազմիցս նա հետևել է խուլիգանական գործողություններին, սակայն անմիջապես ինքը որևէ գործողություն չի կատարել, որում է դրսևորվել է կազմակերպչի գործունեության առանձնահատկությունը։ Մեղրի ու Ագարակ քաղաքների խուլիգանության դեպքով 32 մեղադրյալներից 27-ի գործն առանձնացվել է բուն նյութից և մեղադրական եզրակացությամբ ուղարկվել դատախազություն, հաստատելու և դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Մյուս 5 մեղադրյալի, այդ թվում Մխիթար Զաքարյանի վերաբերյալ նախաքննությունը դեռ շարունակվում է։ Մուշեղի Սախանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։